Բարի երեկո, եթերում ՄՈԱՄԲԵ-ի գլխավոր թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ռաճայում շարունակվում է աղետով պայմանավորված վնասների լուծարման աշխատանքները։ Օնիի քաղաքապետարանում կայացած արտակարգ իրավիճակների շտաբի աշխատանքային հանդիպման ժամանակ ներկա են գտնվել վարչապետն ու ենթակառուցվածքների նախարարը։ Ըստ նախնական հաշվարկների աղետի հետևանքները վերացնելու համար անհրաժեշտ կլինի 50 միլիոն լարի։ 2 օր առաջ հորդարած անձրևներից ամենաշատը տուժել է Օնիի քաղաքապետարանը, բարփակվել է 12 գյուղ, քանդվել 10 կամուրջ, մայրուղիները և ներքին ճանապարհները զգալիորեն վնասվել են, ժամանակավոր ճանապարհներ վերականգնվել է դեռևս 4 գյուղի համար։ Բարփակված գյուղերին սնունդ և դեղամիջոցներ մատակարարում են ուղաթիռներով, աղետի գոտուց արդեն տարհանվել է 150 քաղաքացի, խոսքը թե տեղացիների և թե զբոսաշրջիկների մասին է։ Էլեկտրաէներգիայի մատակարարման հետ կապված խնդիրներ կային, արդեն վերականգնվել է 5 գյուղի էլեկտրաէներգիայի մատակարարումը, վերականգնվել է նաև Օնիի ջրամատակարարումը, երկրի վարչապետը անձամբ ծանոթացել է իրավիճակին։ Վրաստանում գրանցվել է կորոնավարակի 5 նոր դեպք, հետևաբար ընդհանուր կորոնադեպքերը 1160-ի է հասել, ապաքինվածների թիվը կազմում է 935, մահացությունները 17։ Արտասահմանից Վրաստանի 41 քաղաքացի տեղափոխվել է բուժօգնության նպատակով, կարանտինի ռեժիմում 6489 քաղաքացի է գտնվում, իսկ 337-ը ստացիոնար հսկողության ներքո։ Վրաստանում արձանագրված 5 կորոնադեպքերից 3-ը այսպես կոչված ներմուծվածներ են։ Ներմուծվածներից 2-ը բեռնատար մեքենայի վարորդ, մնացած 2 կորոնադեպքի աղբյուրների բացահայտման համար ընթանում են համաճարակաբանական հետազոտություններ։ Ներկադրությամբ Վրաստանի մասշտաբով հոսպիտալացված է 246 կորոնապացիենտ, Թբիլիսի ինֆեկցիոն հիվանդանոցում ավելացել է ևս 1 կորոնապացիենտ և ընդամենը դարձել 42։ Պաշտպանության նախարարն անդրադարձել է երկրի համաճարակաբանական իրավիճակին, ըստ վերջինիս ուսումնական գործընթացի մեկնարկը պլանավորվածից շուտ չի նախատեսվում սկսել, և որ այս հարցով կրթության նախարարությունն ակտիվ համագործակցության մեջ է առողջապահության նախարարության հետ։ Վերջնական որոշման կայացումը հիմնված կլինի երկրի համաճարակաիրավիճակի վրա։ Երկրում համաճարակաիրավիճակը կառավարելի է, սակայն ունենք 2 թեժ կետ՝ Գաչյանի և Լիլոյի տոնավաճառների մասին, այսպես է խոսում հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարը Ամիրան Գամղրելիձեն։ Իսկ աշխատանքային վարչության ծառայությունում հայտնում են, որ տոնավաճառները արդեն մեծամասամբ մոնիթորինգվել են։ Արևելյան ռազմավարություն թիմը պաշտոնապես մեկնարկել է նախընտրական քարոշչությունը։ Հրավիրված հյուրերի շարքում են ինչպես Թբիլիսի, այնպես էլ մարզերի պատվիրակությունները։ Գյորգի Վաշաձեն խոսել է ռազմավարության մշակման ծրագրի և 5 հիմնական անելիքների մասին։ Վերջինս նաև խոսել է իր վարչապետ առաջադրվելու մասին։ Ըստ վերջինիս արևելյան ռազմավարությունը կնպաստի արտագաղթողների Վրաստան վերադարձին։ Թամար Բաչալիաշվիլի ընտանիքի պահանջով մահվան գործի քննությամբ Քվեմո Քարտլիի բաժնի փոխարեն կզբաղվի կենտրոնական քրեական ոստիկանության ծառայությունը։ Որոշումը կայացրել է ներքին գործերի նախարարը։ Տուժողի փաստաբան Միխայել Ռամիշվիլին հույս ունի, որ վերոնշյալի արդյունքում քննումը ավելի օբյեկտիվ կանցկացվի։ Ըստ փաստաբանի հիմնական պահանջը գործի վերաբերյալ բոլոր մանրամասնությունների ծանոթանալն է։ Թբիլիսիի քաղաքային դատարանը Գյորգի Ռուրային մեղավոր ճանաչեց։ Զենքի ապօրինի գնման և պահման մեղադրանքով ձերբակալվածին սպասվում է 4 տարի ազատազրկում։ Գյորգի Ռուրայի ազատազրկման հարցը քաղաքական գնահատականների առարկա է դարձել, ըստ իշխող թիմի դատարանը որոշումը կայացրել է փաստերի հիման վրա, իսկ ընդդիմությունը խոսում է քաղաքական հետապնդումների մասին և որ Գյորգի Ռուրան համարվում է քաղբանտարկյալ։
Այսօր ուսուցչության հավաքնորդները հանձնեցին վերջին քննությունը։ Քննությունը օտար լեզվից էր եւ վրացերենից որպես երկրորդ լեզվի։ Քննության գործընթացը մեկնարկվել էր հուլիսի 22-ին։ Այս տարի առարկայական քննության համար գրանցվել էր մոտ 12000 դիմորդ, որտեղից ներկայացվել էր 88%-ը։ Քննությունները անցկացվում էին առողջապահության նախարարության հանձնարարականների հիման վրա։ Քննական կենտրոնները գործում էին 10 քաղաքում։ Արդյունքները կհրապարակվի օգոստոսին փուլ առ փուլ։ Կրթության նախարարության որոշմամբ գործող պրակտիկոս ուսուցիչների քննությունները հետաձգվել են մինչև աշուն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք վաղը, տեսություն։